Amasajımız. Ah, sildir arıslanat. La tarbe plastik var. Nu tarbe en çok uçurum ben. Ne çes karan hamim matis. Unaksa uş uş plastik ata. Sıra avustikan uş artan. Ha. Sıkmaz. Nu tarbe el en çok. Ha tarbe şunları ka. Tarbe şunları. Զգացես։ Դպրոցական դտարին արդեն ես բզբզում էի, արդեն աշխատում էի։ Իսկ նախա դպրոցական դտարից արդեն սկսել էի նվագել։ Մտա ես այդ աշխարհն էլի, ինձ տարավ այդ աշխարհ։ Դոլից սկսեցի։ Սկսեցի նվագել, դոլ արդեն բանակի քեֆերի նվագում, չգիտեմ, միջոցառումներ, այդպես հավաքույտ էի, դա հետո ասի կլարեն, պիտես նվագեմ։ Հետո փոխեցի կլարեն, սկսեցի կլարեն պարապել։ Ստեղ դեր կլանը պարապող չունենք, այդ մի քաբան, գավար, Սարուխան, ճանաչված Բաշվեդովին ասում, կարգին, ճանաչված երաժիշտա, իրամոտ սկսի պարապել, 6-7 տարի պարել եմ, սոլիստ եմ պարել, Զիմգորձանի անսամբլի մեջ սոլիստ եմ պարել, մենակել եմ, անատակարել եմ պարել, մոտիկ մարդանգերա, համորքուրա, չես կարա, ստաբիլ գին գոյություն չունես գործի մեջ, ոնց կեր լավ մոտիկ մարդիկ առաջ նվեր տաս, շատ անգամ սաղի նվեր են տվել, ես մի 10 տարի ավել գործակցել եմ բան Ստեփանակերտի հետ, իրաց մշակույթի մեջ եմ, կարելի ասել մեծ է, ամբողջ ավազանով իրենց Ղարաբաղ, Ստեփանակերտ ամբողջ գյուղերով, Հադրութով, Շուշիով, Ստեփանակերտ, Մարտունիով, Ճարտարով, Սոսով, սաղտեղ մեծ բան ունեն էլի, համբավոն, չգիտեմ, նվիրմ ունեն երաշտության հետ, դպրոց, եթե աշակերտներ դուս է գալի, մի կես ժամ հետո մտնում են տուն ու մասնակցում են խմբակներին, երաշտական դպրոցները տեղ չգտած մեծ հոսքով մասնակցում տաղաց աղջիկ, բայց հակում ունեն, պարապ երեխա չես տեսնի փողոցում, սաղ պարապում են, սաղ ամեք է մի շվի, դուդու, թարք, համանչակ, զանգում են, այնքան պահանջ կա այնտեղ, գիտես, գործիչներ են ջարդվել, պատերազմից հետո ջարդվել, կորել, փճացել, չգիտեմ, այսօր զրո են, այս գործիչ չկա այնտեղ, ասում են, Երևանը բացվի, նորից վերականգնենք, նորից բան, երևի որ հնար լիներ, կնվիրեիք։ Հա, խնդիր չկա, այս վիճակում, այս կարայի, իմ արև այս կարայի մի, այսպես մի 15-20-ը իմ կողմից, այդ անման մոտ 1 միլիոն, չկանանում ես, կարամ նվիրեմ։ Այ արեք, արեք ճան արից հավտանեմ, արից հավտանեմ, գորս կպցնենք, հավտանեմ, վասը կարշի ստեղ, երկու թորուն եմ, դավիտ արեք, դավիտս 20 տարեկանը, համասարան երորդ գուրսնը, հաշապայությունը սովորում, ինքն էլ գերազանցա, երորդ ասրանը, շուտով ինքն էլ կնդվի, սաղել ոգտում են, ես որ մենակ անընարին է, պահին, ամեն մարդ իրա ստիլն ունի, ամեն մարդ իրա հարմարությունը մտածել է ինչ-որ բան, ես իմ մտահասում է, այս քանի տարի երկար տարի լավ պահի սերտստեղ, պտի գա, պահի, թուլ, դեն է կանը չգալիս է, մի կիչ հետ կրում, Ահա
Ստանյան։ Այս իմի սուտկա ավեր պետք մնա չորանը։ Չորանը նոր հանենք, սենք աշխատել է։ Սի տմբելակն ավիտ, որ զարպ որացում է, զարպ։ Այն էլ հավալնա մեր ավանդական հավալնա։ Ես էրեք դուսար։ Հա, հավալնա։ Շատ ակն էլ է, լավ գործա։ Երասցունը իմ կյանքյան բաժանմասն էլ է, երկ երասցունը մեջ ծանգացած մարդ մի քիչ թարմամանում, չայ էլ ամենանում, չգիտեմ, այդ ամենում է, երասցունը մեջ ապրող մարդը ոս կարաշուտ ծերանա, հետես բան չկա։ Եթե գործիքը սարքելու ժամանակ, զրոյ սկսում է սարքել, մի հատվածում զգում ես սխալ ես թույլ տվել կամ մի բան են ճանապարհորդի մի բան, ուրեմն քանդում ես այս գործը, չի կարելի առաջ տանել, վերջացնել, որտեղ դեֆեկտ կա այդ գործիքի մեջ, դեֆեկտ է գործիքը, չես կարող տաս ինձ սա ճանաչում ես, որ դեֆեկտ է գործիքը կամ խղճտի ինչ ոնց տաս այդ մարդուն տանի մի ամիս կամ երկու ամիս մի պրոբլեմի առաջ կայնի, չի կարելի։ Եկեք, առաջացեք, եկեք, նստեք, խնդրեմ։ Ցանկացած գործի սարքելուց հետո պարտադիր երջանդակ փորձում եմ ես, առած փորձել երբեք մարդուն, նատոր կլենտի դեմն եմ ես, հաճախորդի դեմն եմ երաշնատակ փորձում եմ, որ տանես եմ։ Ես էլ աշխատում, խանութ եկամուտ ունեք, խանութ հնատակ ես հարս աշխատում, սախսել ես էլ աշխատում եմ, բազի թրետորներից, սախսել աշխատում եք, ասում պարկ։